Պարոն Եղազյան, Փաստորեն Երևանում չկայացավ, հա, Եվրասիական տնտեսական միության երկրների նախագահների գագաթաժողովը տեղափոխվեց Մոսկվա եւ Հովիկ Աբրահամյանը, Փաստորեն կառավարության ղեկավարը մեկնել է Մոսկվա եւ մասնակցելու է նիստին։ Այս անգամ այսքանից հետո ինչ տնտեսական շահեր ենք մենք հետապնդում ստացել։ Ես որպես տնտեսագետ, որպես գիտնական, որպես Հայաստան Հանրապետության քաղաքացի բազմիցս առիթ եմ ունեցել այս հարցի վերաբերյալ իմ դիրքորոշումը արտահայտելու։ Իմ եզրակացությունը միանշանակ է։ Օր առաջ պիտի լքել այդ կառույցը։ Նախ պետք էր չմտնել, բայց հիմա քանի որ փաստ է, մենք դա մանդամ ենք, օր առաջ պետք է լքել այդ կառույցը։ Այդ կառույցում Հայաստանը որևէ տնտեսական շահ չի կարող հետապնդել եւ չի կարող ունենալ։ Ես բազմակողմանի այս հարցին անդրադարձել եմ, տարբեր ասպեկտներով քննարկումներ եղել են։ Ովքեր որ պնդում են հակառակը, նրանց պնդումները քննադատության պարզապես չեն դիմանում։ Եվ երկրորդ, պիտի նկատի ունենալ, որ այս նախաձեռնությունը ԵՏՄ-ն ավելի շուտ քաղաքական նախագիծ է, քան տնտեսական նախագիծ, այսինքն այս նախագծով Մոսկվան փորձում է հետխորհրդային տարածքում ստեղծել միասնական պետություն։ Եթե մենք ուզում ենք մնանք անկախ, սուվերեն երկիր, մենք պետք է օր առաջ լքենք այս կառույցը։ Պարոն Եղազյան, այս մի քանի օրերի ընթացքում, երբ վտանգված էր ազգային անվտանգությունը, մենք Եվրասիական տնտեսական միությանը միացանք նաև ազգային անվտանգության գործոններից ելնելով։ Հիմա փաստորեն Եվրասիական տնտեսական միությունը փաստորեն մեզ ոչինչ չտվեց այդ առումով, նախադրյալներն ավելի շատացան դուրս գալու այդ կառույցից, ըստ ձեզ կգնան արդյոք իշխանություններն այդ քայլին։ Խնդիրը նրանում է, որ ես իհարկե հարցի քաղաքական ասպեկտին քիչ եմ անդրադարձել, ավելի շատ տնտեսական ասպեկտներն եմ անդրադարձել, բայց քանի որ նախագիծը ինքնին քաղաքական բնույթի նախագիծ է, ի սկզբանե հասկանալի էր, որ նրան նպատակը, այսինքն քո ձայնի իրավունքից զրկելն է, երբ որ սուբյեկտը չունի ձայնի իրավունք, այսինքն նա արդեն սուբյեկտ չի, բնականաբար անվտանգության խնդիրներում էլ նա ինքնուրույն չի, իր անվտանգությունը իր ձեռքում չի։ Տեսեք ինչ է պահանջում Ադրբեջանը, արդեն անցած տարվանից ավելի ակտիվորեն։ Ես կարող եմ դառնալ ԵՏՄ անդամ, եթե փոխարենը ասենք Ղարաբաղը անցնի Ադրբեջանի հսկողության տակ։ Բնականաբար Մոսկվան, որ ԵՏՄ կառույցը Կովկասում կայացնելու համար նպատակ ունի նախ եւ առաջ լուծել նաեւ Վրաստանի խնդիրը, Ադրբեջանի խնդիրը լուծելով Ղարաբաղի հաշվին կարող է լուծել նաեւ հեշտությամբ, կամ այսպես ասած մտադիր է, հա, իր մտադրություններում կա լուծել նաեւ Ղարաբաղի խնդիրը։ Այստեղ խոսք լինել անվտանգության մասին, երբ որ դու կծվել ես մի ուրեմն անվտանգության համակարգի, որտեղ նույնպես ինքնուրույն որոշումներ չես կարող կայացնել, այսինքն դու զրկված ես ընդհանրապես թե տնտեսական, թե անվտանգության առումով այլ ընտրանքների, խոսել անվտանգության բարձր մակարդակի մասին անիմաստ է։